փորձել ենք ճշտել, ինքը դժգոհություն ունի այս պահին իրավապահ մարմիններից, թե ոչ, որովհետև ինչպես գիտեք, հրատապ գործողությունը իրականացրել նաև իրավապահները, բայց մենք իրեն առաջարկել ենք հենց իրավապահներից դժգոհություն ունենալու դեպքում մեզ հետ նորից կապել, և այդ դեպքում մենք կարուցենք և համապատասխան քայլեր կանենք։ Այժմ մենք ուղղակի հետևում ենք և ևս մեկ անգամ դատապարտում ենք ցանկացած բռնություն, հատկապես եթե դա քաղաքական խոսքի կամ քաղաքական գործընթացների մասնակցության հետ է առնչվում։ Այժմ սպասում ենք արդեն արդյունքներին։ Ցանկացած տեղում ցանկացած ժամի կարող է լինել ձեզ, այլ հարց է թե ինչպես է դա բացահայտվում։ Մենք սպասում ենք իսկական մեղավորների բացահայտելուն և որպեսզի տուժողը բավարարված լինի իրավական գործընթացին։ Ես հարց իրատեսական համարում եք, որ ճիշտ մեղավորները կբացահայտեն։ Ես տեսնում եմ, որ կա գործընթացներ, որտեղ ծեծերը, որոնք տեղի ունենում, նախորդ անգամներին ձեր հետ զրույցների ժամանակ նշել եմ, որ ցավոք սրտի այսպիսի մի զարգացում է տեղի ունեցել, որ շատ է բռնությունը դարել մեր հարաբերությունների կարգավորման ձև, դա կլինի պարտքի պահանջի վերադարձ, թե իրար հետ ինչ-որ քաղաքական հարցեր ճշտելու ճանապարհ։ Ցավը նաև նա է, որ ամեն անգամ, երբ լինում է ձեզ, մենք լսում ենք ինչ-որ հայտնի մարդու անուն և դրա հետ կապված կամ շահարկում կամ ճշտ մարդացի մեղադրանք, բայց այդ անուններ երի ֆոնի վրա ես կարող եմ այսպիսի մի բան ասել, որ նորավոճ է դառնում, երբ դու ունենում ես որևէ բախում, որևէ մեկի հետ, որպեսզի անմիջապես հերոսանաս, ճիշտ կլինի 10 ինչ-որ մի հայտնի մարդու անուն։ Եվ նույն ժամանակ սա այդ դեպքն է, թե չէ կպարզի նախաքննությունը, և ես կարծում եմ, որ այս շահարկումը, որ անընդհատ տեղի ունենում բոլոր ծեծերը քաղաքական ֆոնի վրա, ի վերջո կդադարեն և կամ կպատժվեն այն քաղաքական ուժերը կամ գործիչները, որոնք կազմակերպում են նման ծեծեր, եթե դա այդպես է, կամ մենք կդադարենք ամեն մի զոհի հետ կապված սարքել մեծ քաղաքական սկանդալ, և գործընթացները կլինեն զուտ մարդկային դաշտում։ Թե ինչպիսին է այս կոնկրետ դեպքը, որևէ մեկը չգիտեմ, ես չգիտեմ, դուք հավատում եք կոնկրետ, արդեն գիտեք թե չէ, բայց մի օր մենք մամուլում կարդում ենք, որ այդ մարդու հետ ծեծը կապված է քաղաքական խնդիրների հետ, անմիջապես հետո լսում ենք, որ դա անձնական հարաբերությունների դաշտում է։ Կարծում եմ, հասարակության այսպես ցնցման մեջ պահել պարբերաբար ամեն մի անհատական դեպքով վտանգավոր է, որովհետև արդեն երբ որ իսկապես կլինի քաղաքական ծեծ, վախենամ, որ շատերը սկսեն չհավատա։ Դրա համար ես կառաջարկեի որոշ կարճ ժամանակ շահարկումներից զերծ մնանք, հասկանանք, թե որքանով է քաղաքական այս դեպքը, և եթե քաղաքական է, խիստ դատապարտող հայտարարություններով և մենք հանդես կգանք, և մնացած բոլորը կարծում են, որտեվ սա շատ վտանգավոր է։ Արմեն Անդրեյան, փորձի ցույց տալ, որ իշխանությունները չունեն քաղաքական կամք Ռուբեն Հայրապետյանին պատժելու։ Եվ ոչ մենք ունենք դաննույնը Սյունիքի մարզպետին, Մհեր Ստրակյանին, և այդպես շարունակ։ Ուրեմն, օրինակ նույն Մհեր Սեթրակյանի դեպքով, երբ մեղադրում էր քաղաքացին և նաև դիմել էր մեզ, մենք բացահայտեցինք, որ բացարձակ անարժանահավատ տեղեկություններ էր իր կենցաղային, ես թույլ տվեք վերջացնեմ, կենցաղային իր դեպքերը փորձելով ավելի գեղեցկացնել, նա տվեց մարդու անուն, որը միանգամից հետաքրքրություն առաջացրեց հասարակության մեջ։ Մեր ուսումնասիրությունը ցույց տվեց, որ դա անարժանահավատ, բանսարկու տեղեկություններ են, որից հետո դա տեսանք նաև Ադրբեջանում նստած այդ մարդու բանսարկությունները լսեցինք նաև Բաքվից։ Հիմա ես չեմ կարող ասել, որ բոլոր դեպքերն են այս շարքում, բայց ի սկզբանե ունենալ մի քանի թիրախավորված մարդ և ամեն դեպքում ընդհանուր ցեղ շպրտել ամբողջ իրավական համակարգի վրա, ես համաձայն չեմ։ Մենք ունենք հիմա դեպքեր, որ նույն Սյունիքի մարզպետի հետ կապված իր ազգականները կալանավորված են, և նույնիսկ այդ դեպքում ես խորհուրդ կտայի բոլորի սպասել, թե այդ մարդկանց, ովքեր կալանավորված են, իրենց անմեղության կանխավարգածը հարգենք և տեսնենք, թե ինչ է լինելու։ Հիմա ազատամարտիկի դեպքում բոլորս ցավում ենք այդ ծեծի համար, բայց ես չգիտեմ, որևէ մեկը կարող է վստահաբար պատասխանատու ձևով ասել, որ այդ մարդու ծեծը կազմակերպված է այս կամ այն քաղաքական գործչի կողմից։ Եթե դուք կարող եք, ես չեմ կարող, ես կսպասեմ։